Մամուլ.am-ը գրում է, վերջին շրջանում ակտիվացել են խոսակցությունները Միհրան Ծառուկյանի աճող կարողությունների շուրջ։ Համաձայն շրջան առվող լուրերի, երգիչ Միհրան Ծառուկյանի գործերը վերջին ժամանակաշրջանում զգալի բարելավել են։ Նրա դերասանական կարիերան տեսահոլով ակնի շրջակայություններից խնջույքից ստացված հոնորարը այնքան է աճել, որ երգիչը սկսել է նոր առանձնատան կառուցման աշխատանքները։ Ասում են, որ նրա նոր տունը կառուցվում է ոչ ավել ոչ պակաս նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի տան մոտ։ Ասում են նաև, որ Միհրան Ծառուկյանի առանձնատան շքեղությունը չի զիջում Հովիկ Աբրահամյանի առանձնատանը։